Ողջույն, հուսամամուր ենք եւ առողջ։ Մենք հիմա առավել քան վճռական ենք Հայաստանն ու հատկապես գյուղական համայնքները հզորացնելու մեր առաքելության մեջ։ Գործ շատ-շատ կանելու եւ մենք հապաղել չենք կարող։ Ինչքան էլ որ բոլորիս համար դժվար ամիս էր նոեմբերը, այն մեզ համար նաեւ շատ կարեւոր նախաձեռնության սկիզբ էր։ Մանրամասները վարքյաններ անց։ Երկիրը պիտի ամրացնել ու կառուցել հիմքից, ասել է թե գյուղից։ Եվ ահա մեր ամենակարևոր նախաձեռնություններից մեկի մեկնարկը տրված է։ Դեբեթ գյուղը, ուր տեղակայված է Smart կենտրոնը, բռնել է Smart գյուղ դառնալու ուղին։ Ոչ թե կոսմետիկ փոփոխություններ են կանել Դեբեթում, այլ այն փոխվելու է հիմնովին, դառնալու է անճանաչելի։ Փոխվելու է ամեն ինչ, սկսած կարևոր մարուկներից մինչև խոշոր և կենսական նշանակության ենթակառուցվածքներ։ Համայնքն ունենալու է աշխույժ տնտեսություն, լուսավորություն, պատշաճ աղբահանություն, հեռահաղորդակցության ամբողջական հասանելիություն, սոցիալական ծառայությունների բարձր որակ, արդյունավետ ինքնակառավարում և առհասարակ այն ամենն, ինչ անհրաժեշտ է արժանապատի և բարձրորակ կենսակերպի համար։ Արդյունքում Դեբեթ գյուղը դառնալու է ներդրումների համար գրավիչ, ապրող ու աճող գյուղ։ Մենք հավակնոտ ենք, սկսում ենք մեկ գյուղից և տարածվելու ենք գյուղից գյուղ, մարզից մարզ։ Ի գործ։ Ողջ ամիս սատարել ենք Արցախի մեր հայրենակիցներին, տրամադրելով կացարան, հագուստ, սնունդ, դեղորայք, հիգիենա և տնտեսական պարագաներ 500-ից ավելի անձանց։ Ոգևորող է, որ Արցախի մեր հայրենակիցները սկսել են լայն թափով վերադառնալ Արցախ, իրենց տները։ Գիտակցելով, թե դեռ որքան դժվարություններ կան հաղթահարելու, ավերվածը վերականգնելու, ենթակառուցվածքները վերանորոգելու, բնակարանից զրկված անձանց կացարանով ապահովելու և առհասարակ նորմալ կյանքին վերադառնալու համար, մենք շարունակում ենք լինել արցախցիների կողքին։ Դեբեթի կիրճն ակտիվ տուրիզմի հանգրվան դարձնելու նախագիծը շարունակվում է իր ողջ թափով։ Այս անցման նորություններն առնչվում են քայլարշավային արահետներին։ Արդեն կառուցել ենք Smart կենտրոնն ու Դեբեթ գյուղն իրար կապող 1.6 կիլոմետր երկարությամբ և Դեբեթ ու Եղեգնուտ գյուղերն իրար կապող 5.3 կիլոմետր երկարությամբ երկու քայլարշավային արահետներ, կահավորված համապատասխան ցուցանակներով և նշաններով։ Շարունակում ենք աշխատել մարքեթինգային և տեղեկատվական նյութերի, ինչպես նաև կայքի վրա։ Սպասեք նորություններին։ Շատերը գիտեք, որ ամեն տարի դեկտեմբերին տեղի ունենում Քոաֆի ամենամյա գալա դրամահավաք երեկոն։ Հասկանալի պատճառներով այս տարվա միջոցառումը, որը 17-րդն է և որն անվանել ենք շուրթ տանք սարերը, կկայանա առցանց ձևաչափով Քոաֆ Գիվս կետորկ կայքում, ինչպես նաև կհեռարձակվի Լոս Անջելեսի US Armenia TV և ARTN հեռուստաընկերությունների ուղիղ եթերում։ Միջոցառմանը կարող եք միանալ առցանց կամ նշված հեռուստաընկերությունների եթերում Լոս Անջելեսի ժամանակով դեկտեմբերի 5-ին ժամը 17:00-ին և Երևանի ժամանակով դեկտեմբերի 6-ին առավոտյան 5-ին։ Կարող եք նաև նվիրատվություն կատարել մինչ միջոցառումը, այցելելով coafgifs.org կայքը։ Առջևում տարվա վերջին ամիսն է, իսկ տարին պետք է փակել ավելի լավ արդյունքներով։ Լավ եղեք, կհանդիպենք մեկ ամսից։